մենք իրական կուսակցություն ենք, որ գաղափարի շուրջ հավաքվել։ Բարգավաճ Հայաստանը իրական չի։ Ոնո՞վ Բարգավաճ Հայաստանը, ի՞նչ իրական կուսակցությունը։ Ծառուկյանին վերցրու, Բարգավաճ Հայաստան չի մնա։ Բայց մենք մեզանից եթե նույնիսկ ղեկավարությունը այս վարկյանին անհետանա, մեր կուսակցությունը մնում է կուսակցություն։ Մենք ունենք ներկուսակցական վերահսկման եւ զսպման եւ մեխանիզմներ, մեր ղեկավարությունը հաշվետու է շարքերին, մեր որոշումներն առնում է համակուսակցական մակարդակով, եւ սրանք բոլոր առավելություններ են ակնհայտ։ Սա առաջին։ Երկու, չի հանրապետական կուսակցությունում էլ խորհուրդ է լինում, քննարկում են, որոշում են կայացնում, ժառանգությունը տեսեք, ասում էին, ինչքան մարդ է, քան կարծիք։ Ղեկավարը շատ ավելի մեծ արտոնություն ունի որոշում կայացնելու մեջ, քան հավաքականությունը։ Հանրապետական մեր պարագայում ղեկավարը ոչ մի առավելություն չունի։ Համահավասար իրավասությունն ինչպես բոլոր մյուսները։ Եվ սա մեջ ամենամեծը, այսինքն մեր ժողովրդավարությունը բառից ամբողջական իմաստով մեր կուսակցության մեջ է որտեղ գրված։